Վարչապետ, Տավուշի մարզային պետական վարչության պետ, գնդապետ Սաղաթել։ Եմ ճիշտ եմ հասկանում։ Այո, այո, պարոն վարչապետ։ Ինտերնետի հարցը պետք է լուծենք, ստեղ որ ինտերնետը մի Գանձաքարի Ծաքարն էլ ա մի վիճակում։ Գանձաքարի Ծաքարն էլ ա հատած։ Չէ, ստեղ ավելի շատ հատված ա, որ ինտերնետի խնդիր ունենք։ Ու առհասարակ կապի խնդիր ունենք։ Դե նախորդ տարի են աշխատանքները ավարտվել, պարոն վարչապետ։ Հատվածի երկարությունը 15 կիլոմետր է, երկշերտ ասֆալտ։ Բայց ընդհանուր բանից, թթու ջրից նավու 40 կիլոմետր։ Բայց մի քանի կտորով սարքել ենք, չէ՞։ Երեք կտորով են սարքել։ Երեք կտորով։ Այս ներքևի հատվածը շերտի հետ կապված խտության խնդիր ենք ունեցել նախորդ տարի, 15 կիլոմետր շուրջ շինարար իրամիջոցների հաշվին երկրորդ շերտ ա տեղադրել։ Մի տեղ է սողանքի խնդիր ունեինք, չէ՞։ Դա այս հատվածի մեջ ա եղել, էլի նախորդ տարի ա արվել, երկշերտ ասֆալտ ա տեղադրվել, պարոն վարչապետ, եղանակային Դե հոյակապ ճամփա է, էլի սա։ Հաշվի առնելով, որ մենք պատտվել ենք, ոչ մի տեղ ճաքած հատված չունենք, ստեղ մեր հանրապետությունում երկրորդ ամենախնդրահարույց տեղն է եղանակային պայմաններով պայմանավորված երթևեկության։ Հիմա Երևան նախընտրում են մարդիկ սենց գնալ, հա, ամենակարճ մի ժամ կրճատում, հա։ Մի ժամ։ Մի ժամը թիվ է։ Ցանշումը նախորդ տարվանն է, տերմոպլեքսը, հիմնական հատվածներում վնասված բաներ չունենք, բաներները նորմալ է, երթևեկության նշանների բացերը համալրվում են ընթացքում, հիմա պակաս նշաններ չունենք։ Ստեղ որտեղ կա, որ նորմալ ինտերնետ կա։ Այս հատվածում չունենք, պարոն վարչապետ։ Եվ որտեղ։ 25 կիլոմետր համարյա հասնում ենք Նավուրի վերև, որտեղ նորմալ կապ ա։ Իսկ Բերդից Երևան քանի ժամ ա դառնում, այսինքն։ Ընդհանուր տիկին Հակոբյան ինչքան ա։ Կեսով գնում ենք Երևան, բայց Իսկ այն մյուս ճանապարհով։ Մյուս ճանապարհով 3,5։ Ստեղ է մարդիկ դեռ գալիս են, սարատեղեր կա, հա։ Հա, հիմնականում սարատեղ է։ Այսինքն այդ բաները, օդաները օգտագործում են մարդիկ։ Ոչ ամբողջությամբ, բայց մարդիկ կան, որ զբաղվում են անասնապահությամբ։ Օրը աշուն մինչև մնում են այստեղ ու հետո Էս արդեն, պարոն վարչապետ, 23 թվին է, էլի 3 տարի շահագործվող ճանապարհ է, վրեն ճաքեր, վնասումներ չունի։ Դե այստեղ պետք է որ արդեն սկսեն ներդրումներ էլ անել, էլի։ Չէ՞։ Հիմնականում բանավոր խոսակցություններ եղել են։ Դե սա ամառվա այս տարածքներում։ Այստեղից սահման որ կողմ ա գնում սահմանը ընդհանրապես։ Այն սա պատի նման հատվածը իրանց պոստն է արդեն։ Էս առաջինը։ Այն սա չէ, վերևի է, էս ուղտի սապատի նման որ կա։ Երկու հատ կա ուղտի սապատի նման։ Չէ, չէ, աջ կողմին, պարոն վարչապետ։ Հա, այն հեռու։ Հա, այն հեռու։ Դե սա ստեղից այնտեղ եւ մի 10 կիլոմ, 10 քանի կիլոմետր կլինի։ Ուղիղ գծով։ Նկատի ունեմ, այս տարածքները տուրիզմի համար շատ հարմար են, էլի։ Որ կան հələ ինչ դաշտեր են եւ ձիերով եւ բանի, լեռնագնացության, այսինքն քայլեր սիրողների համար։ Ստեղ հիմնական խնդիրը, պարոն վարչապետ, վերջի կառավարության նիստում էլ դուք քննարկեցիք, որ հիմնական արոտավայրեր, ասենք, ներդրումների հետ կապված։